Բարի երեկո, եթերում հայլուրի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկար օպեների ընթացքում առաջարկում եմ դիտել։ Ճապոնիան ցնցել է վերջին 9 տասնամյակների ամենահզոր երկրաշարժը, տակող արևի երկրում դրությունը քաոսային է, երկրաշարժին հետևել են ցունամին, հրդեհներն ու պայթյունները։ Ստորգետնյա ցնցումներին հաջորդած ցունամին սրբում է իր ճանապարհին հանդիպած ամեն բան։ Զախողված ծրագրերի արդարացման համար պատասխանատուները կարող են 10-ից ավելի արդարացում բերել, մեզ արդարացումներ պետք չեն։ Նախագահ Սարգսյանը հրավիրել է խորհրդակցություն տնտեսական քաղաքականության առաջնահերթությունների վերաբերյալ, երկրի առաջնորդի գնահատականներն ու հանձնարարականները գյուղ ոլորտից մինչև հարկային ու մաքսային համակարգ։ Հայաստանում գները կնվազեն, միջազգային մասնագետները համոզված են, մեր երկիրը կհաղթահարի տնտեսությունում մարդախնդիրները, այդ թվում գնաճը։ Լրությունը նոր հանցանք է ծնում, հայոց ցեղասպանության ականատեսի ժառանգը Դարֆուրը դատապարտող ակցիա է կազմակերպել Միացյալ Նահանգներում։ Մեր ուղիղ եթերում ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանի տեսակետը մարտի 3-ին կառավարության շենքի առջև տեղի ունեցած միջադեպի վերաբերյալ։ Հաղթանակ զբոսայգին կկատարի ժամանակի պահանջը։ Ուրախության ու խիզախության այգիներ, գումարած բարեկարգ ճեմուղիներ, հուշարձաններ, թանգարան, ամֆիթատրոն, ժամանակակից ատրակցիոններ ու կարուսելներ եւ բոլոր սերունդների համար ժամանցի վայրը պատրաստ է։ Աշխարհն այսօր ցնցվել է Ճապոնիայում տեղի ունեցած աղետից։ Առաջին 8 ու 9 բալ հզորությամբ ցնցումը հետևաբար դժբախտաբար միակը չեղավ։ Ցնցումները շարունակվում են, ահաբեկելով առաջին հերթին Հոնսյու կղզու, ապա նաև մյուս ափամերձ շրջանների ու մայրաքաղաք Տոկիոյի բնակիչների։ Ուժեղ երկրաշարժը առաջացրել է էլ ավելի ուժեղ ցունամի, որն իր ճանապարհին ոչնչացնում է ամեն ինչ. շենքեր, կամուրջներ, էստակադաներ, ճանապարհներ դառնում նախտային ու գազային օբյեկտներում հրդեհների բռնկման պատճառ։ Երկիրը քաոսի մեջ է, վարչապետը ժողովրդին հանդարտվելու կոչ է արել, աշխարհն էլ պատրաստակամություն է հայտնել օգնության ձեռք մեկնել Ճապոնիայի ժողովրդին։ Ճապոնիայում տեղի ունեցած աղետի մասին փոքրինչ ավելի ուշ։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր հրավիրել է խորհրդակցություն երկրի սոցիալ-տնտեսական առաջնահերթությունների վերաբերյալ։ Խորհրդակցությանը մասնակցել են վարչապետ Տիգրան Սարգսյանը, նախագահի աշխատակազմի ղեկավարը, փոխվարչապետը եւ կառավարության այլ անդամներ։ Խորհրդակցության սկզբում հանրապետության ղեկավարն ընդգծել է, որ հանդիպման նպատակը արտաքին տնտեսական բացասական ազդակներով պայմանավորված ներկա իրողությունների պայմաններում կոնկրետ գերակայությունների սահմանումն է եւ քննարկման արդյունքում միասին նախատեսված նպատակադրումներում որոշ ճշգրտումներ կատարելը։ Նախագահը տնտեսության հիմնական ճյուղերում իրականացվող քաղաքականության վերաբերյալ ներկայացրել է իր դիտարկումները, հանձնարարականներ տվել պատասխանատուներին։ Սերժ Սարգսյանը շեշտել է, որ նախատեսված որևէ ծրագրի ձգձգման կամ ուշացման դեպքում բացատրություններ չպետք է ընդունվեն։ Եթե մեծ լուրջ ծրագիր է ձախողվել, անպայման պետք է հետևանքներ լինեն, այլապես բոլորս էլ գիտենք, որ ձախողված ծրագրերի արդարացման համար պատասխանատուները կարող են 10-ից ավելի արդարացումներ բերել։ Մեզ արդարացում պետք չէ, ասել է հանրապետության նախագահը եւ հավելել՝ գնաճի զսպումը իշխանությունների համար լինելու է գերակայություն, իսկ ժողովուրդը պետք է արդեն մայիս-հունիս ամիսներին զգա իր կենցաղային հոգսերի թեթևացումը։ Մեզ արդարացում պետք չէ, այս խոսքերով է հանրապետության նախագահը դիմավորել գների աճի թեմայով իր հրավիրած խորհրդակցության բարձրաստիճան հյուրերին։ Այն որ թանկացումները հայաստանյան սպառողին են հասնում համաշխարհային բորձաներից, բոլորին է հայտնի, ասել է Սերժ Սարգսյանը, բայց արդյոք ներկրողներն ամբողջությամբ ազնիվ են գնորդի հետ, ստուգելու կարիք կարծես կա։ Ուզում եմ, որպեսզի կոնկրետ պաշտոնյաներ ավելի մանրամասն հասկանան առաջին անհրաժեշտության ապրանքների գնագոյացման գործընթացը, ինչ գնով ձեռք բերվեց, ինչքան տրանսպորտային ծախսեր եղան եւ ինչ գնով վաճառվեց ապրանքը։ Թանկացումների դեմն առնելու համար երկրի ղեկավարը կառավարությունից եւ կենտրոնական բանկից ավելի կոորդինացված աշխատանք է պահանջել, նաեւ ավելի համարձակ, հաճախ ոչ ավանդական համարվող քայլեր։ Գնաճի դեմ պայքարում մեզանից յուրաքանչյուրն ամեն օր պետք է առնվազն մեկ խնդիր լուծի, ներկաներին առաջարկ ցուցում է տվել նախագահը։ Մեր ժողովուրդն արդեն մայիս-հունիս ամիսներից պետք է զգան իրենց կենցաղային հոգսերի թեթևացում։ Մարտիկ պետք է տեսնեն, որ սննդի հատկապես գյուղ մթերքների անասելի բարձր գները վերադառնում են իրենց աչքին սովոր մակարդակ։ Այսինքն ես ակնկալում եմ նորովի մոտեցումներ խնդիրների լուծմանը։ Գնաճի հաղթահարման թե երկարաժամկետ թե կարճաժամկետ ծրագրերում Հայաստանի թիրախային ոլորտը գյուղատնտեսությունն է։ Այցելեք գյուղեր, խոսեք արտատերերի ու այգեգործների հետ, ճշտեք թե ինչի կարիք ունի մեր հողագործը, ինչով օգնենք, որ առատ բեր քանեն շուկա, պաշտոնյաներին հորդորել է Սերժ Սարգսյանը։ Ինքս եմ պարբերաբար գնալու գյուղ, զբաղվելու գյուղատնտեսական խնդիրներով, եւ ինքս եմ որոշ ծրագրեր հսկողության տակ պահելու։
Այդ ծրագրերի արդյունքները պետք է Երևան։ Գյուղացին պետք է տեսնի, որ ինքը մենակ չի։ Ինձ համար ընդհանրապես շատ տարօրինակ է, երբ որ գյուղացին հող ունի, բայց աղքատ է։ Որոնք են պատճառները, որոնք ստիպում են մարդուն հող չմշակել։ Եթե մարդը տեսնի, որ հողի վրա աշխատելով ինքը կարողանում է արժանավայել ապրել, մարդիկ աշխատելու են հողի վրա։ Խորհրդակցությանը ներկա գյուղնախարարը հատուկ հանձնարարություն է ստացել, ինչու միջև հիմա որևէ պաշտոնյա հողագործին չի ասել. Ցանեք, աճեցրեք, որքան բանջարեղեն ու միրգ կարող եք։ Չէ՞ որ մթերող ձեռնարկությունները վերջին տարիներին նույնիսկ տրտընջում են, թե գյուղացու այգու բարիկը իրենց պահածոների համար քչություն է անում։ Երբ որ դուք գյուղնախարար չեք, ինձ ասում եք, որ գյուղացիները որևէ խնդիր չունեն աճեցրած ապրանքը իրացնելու։ Բայց լավ, ինչու մենք հրապարակալ դրա մասին չենք ասում։ Ինչու վերջ ենք գնում ասում, ես որպես գյուղատնտեսության նախարար երաշխավորում եմ, որ ձեր աճեցրած բարիքը անպայման դուք կարողանալու եք սպառել։ Ասեք, եթե այդպես է, Գյուղ ոլորտի հետ կապված հիմա առանձին առաջադրանք ունի կենտրոնական բանկը։ Թանկացումները զսպելը ձեր գերխնդիրն է, Արթուր Ջավադյանին դիմել է Սերժ Սարգսյանը հիշեցնելով։ Երբ գնաճը բարձրացավ, պարզվեց գյուղատնտեսությունն այդ խնդրում մեծ դեր ունի։ Ուրեմն, ինչու է հողագործը դժգոհ իր բաժին ֆինանսավորումից։ Բանկերն իհարկե մասնավոր բիզնես են, բայց չէ՞ որ պետությունը վարկային խոշոր գումարներ է բերում համակարգ։ Մենք դժվարին զմեռ անցկացրեցինք։ Դժվար առաջին հերթին սոցիալական տեսանկյունից, նաև բնության կողմից թելադրված մեր գյուղատնտեսության խայտառակ արդյունքները, գնաճային արտաքին ուժեղ ճնշումները և ձմեռվա բերած բնական հոգսերը լրջորեն բարդացրեցին և անհամարժեք թանկ դարձրեցին կյանքը մեր երկրում։ Մենք բառացիորեն ստիպված էինք դիմակայել տնտեսական ծմրանը և հաճախ նույնիսկ մարդկանց համար անտեսանելի, բայց կարևոր նշանակություն ունեցող կենսական խնդիրներ լուծելով։ Նույնիսկ բանահասավ նրան, որ մենք ստիպված էինք պետական մակարդակով հանրապետություն ծորեն ներգրելու խնդիրներ լուծել։ Վաղուց այսպիսի բան չէր եղել։ Իրավիճակը համակողմանի կշրադատված քայլեր է պահանջում ֆինանսիստների առաջիկա խնդիրը կլինի տնտեսության և ներքին արդյունքի համար անբարենպաստ համարվող ազգային դրամի արժևորումը։ Մեծ սպասելիքներ կան նաև համախառն ներքին արդյունքում գյուղատնտեսությանը հավասարազոր բաժին ունեցող շինարարությունից։ Այստեղ պատասխանատու են հայտարարվում բնակարանաշինությունում քաղաքաշինության, ճանապարհաշինությունում տրանսպորտի նախարարությունները։ Պարոն վարչապետ, իմ խնդրանքն է, որպեսզի որևէ բացատրություններ չընդունվեն ծրագրերի ձախողման պարագայում։ Հետևանքները պետք է լինեն։ Եթե մեծ լուրջ ծրագիր է ձախողվել, անպայման պետք է հետևանքներ լինեն։ Թե չէ բոլորս էլ գիտենք, որ ձախողված ծրագրերի արդարացման համար պատասխանատուները կարող են 10-ից ավելի արդարացումներ բերել, բայց մեզ արդարացում պետք չի։ Արդարացումները այլևս չեն ընդունվի նաև արդյունաբերական ճյուղից։ Տեղացի թե օտարերկրյա ձեռներեցի Հայաստանում բիզնես դրած մարդու համար դուք կարելի ասել պետք է դեսպան դառնաք պետական բոլոր օղակներում, էկոնոմիկայի նախարարին ասել է նախագահ Սարգսյանը։ Պարոն Դավթյան, մենք հսկայական աշխատանք ենք կատարելու և խնդրում եմ շատ, որպեսզի կոնկրետ գործերով զբաղվեք։ Խնդրում եմ, որպեսզի ակտիվ լինեք։ Խնդրում եմ, որպեսզի գործարարի կողքին կանգնեք։ Պետք է հանգստանալ այն փաստով, որ 10 թվականի արդյունքներով մենք 9%-անոց աճ ենք ունեցել արդյունաբերություն։ Քիչ է, որովհետև հիմքը շատ ցածր է։ Մենք այս տարի պետք է ունենանք շատ լուրջ արդյունքներ։ Սա է ձեր հիմնական խնդիրը։ Տնտեսությունից ակտիվացում պահանջելուն զուգահեռ Հայաստանը անհետաձգելի է հայտարարում բիզնեսի համար գործարարների մատնանշած ամենախնդրահարույց հարկային մաքսային ոլորտների բարեփոխումը։ Երկու քայլ առաջ, հետո մեկ քայլ հետ չանելու համար առանց ամաչելու պարտավոր ենք օգտվել միջազգային կառույցների օգնության բոլոր տարբերակներից։ Մենք միշտ խոսում ենք հարկային մաքսային համակարգում բարեփոխումների մասին։ Մեկ անգամ ևս կրկնեմ, որ ցանկացած բարեփոխումներ իհարկե
ցավոտ են լինում։ Եվ ես հասկանում եմ պարոն Խաչատրյան մոտեցումները, այդ բարեփոխումները առանց ցավի և համադրված անցկացնելու ցանկությունը։ Դա ճիշտ մոտեցում է։ Բայց մենք նաև պետք է գիտակցենք, որ գալու է մի պահ, որ մենք մտնելու ենք շեշտակի փոփոխությունների փուլ։ Եվ արդեն հիմիկվանից մենք պետք է կարողանանք նախապատրաստվել դրան։ Քննադատություններում ոչ թե անձնական խնդիրներ փնտրեք, այլ բնակչության հոգսը թեթևացնելու գործն արագացնող, հեշտացնող լուրջ դիտարկումներ, խորհրդակցության մասնակիցներին առաջարկել է Սերժ Սարգսյանը։ Գուցե ոմանք քաղաքականացնեն նաև թանկացումների դեմ պայքարն, ասել է նախագահը։ Սուտը մի կողմ թողեք, ընդունեք մեր քաղաքացիների կյանքի որակը բարելավող օգտակար խորհուրդները։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել որոշումների կայացման գործընթացի վրա։ Ինչ որ բան փոխելիս, բոլորիդ խնդրում եմ, հարցին նայեք բոլոր կողմերից։ Ինչ որ բան փոխելիս, ամենից կարևորը անթերի օրենք ձևակերպելը չէ։ Ամենից կարևորը նա է, որպեսզի փոփոխություն առաջարկողը կարողանա պատկերացնել, թե ինչպիսի ազդեցություն է ունենալու այդ փոփոխությունը տարբեր մարդկանց վրա։ Հերմինե Բաղդասարյան, Հայլուր։ Պատասխանատու ու բոլոր գերատեսչությունների ղեկավարների մասնակցությամբ Հանրապետության նախագահի հրավիրաստան տեսական քաղաքականության իրականացման առաջնահերթությունների վերաբերյալ խորհրդակցության ժամանակ նախագահ Սերժ Սարգսյանի ելույթն ամբողջությամբ դիտեք այս թողարկումից անմիջապես հետո։ Այս տարի Հայաստանում սննդամթերքի գինը կնվազի, այս կանխատեսումն արել է Արժույթի միջազգային հիմնադրամի Հայաստանի գրասենյակի ներկայացուցիչը Գիլիերմո Տոլոսան կարծիքի հայտնել, որ Հայաստանը կհաղթահարի տնտեսական խնդիրները ներառյալ գնաճը։ Մենք ակնկալում ենք, որ միջազգային շուկայում սննդամթերքի գինը նվազելու է, ինչը դրականորեն կազդի Հայաստանի տնտեսության վրա, ասել է Արժույթի միջազգային հիմնադրամի պաշտոնյան։ Մենք համոզացենք, որ գնաճի ցուցանիշն իջնելու է, քանի որ մթերային շուկայի համաշխարհային գներն են իջնելու։ Համոզվացենք, որ գյուղատնտեսությունը Հայաստանի ներքին շուկան կապահովի մթերքով և հենց դա էլ կիջեցնի գները։ Հայաստանը պարենային անվտանգության և առողջապահության համար անհրաժեշտ կալորիականության չափանիշով շուրջ 64%-ով ինքնաբավ երկիր է և մենք ձգտում ենք Հանրապետությունում ապահովել առնվազն 80% պարենային բավարարություն։ Այսօր ասել է գյուղատնտեսության փոխնախարար Սամվել Ավետիսյանը մեր երկրի պարենային անվտանգության ապահովման հայեցակարգի քննարկման ժամանակ։ Հայաստանը պարենային անվտանգության հայեցակարգի մշակման փորձ չունի, սա առաջինն է և նպատակն է հասնել առողջապահության նորմերին համապատասխանող սննդամթերքի ապահովմանն ու մեղմել արտակարգ իրավիճակների մակրոտնտեսական ու արտաքին այլ սպառնալիքների բացասական հետևանքները։ Քննարկման մասնակիցների գնահատմամբ շուկայում անհրաժեշտ սննդամթերքն առկա է, խնդիրը դրա բավարար ծավալների ապահովումն է և փոխարինումը տեղական արտադրանքով։ Երակա խնդիր ենք մենք դիտարկում հարգելի գործընկերներ, բնակչության սոցիալական ապահովության և սոցիալապես խոցելի խավերի համար հուսալի պաշտպանվածության այնպիսի մեխանիզմների ներդրումը, որը հնարավորություն կտա նաև պետության կողմից արդյունավետ գործիքներ կիրառելով նպատակ ունենալ, որպեսզի բնակչության սոցիալապես խոցելի խավերին ապահովել անհրաժեշտ, ուրեմն պարենային անվտանգության համար անհրաժեշտ մակարդակ։ Հայեցակարգը ներառում է կենսապես կարևորագույն սննդամթերքների թվով 13 ապահովության ներդրությունը և դրանց ինքնապահության բարձրացման հիմնական ուղղությունները։ Բացի այդ, անդրադարձ է կատարվել սպառողների առողջության համար սննդամթերքի անվտանգության ապահովման, սննդամթերքի ֆիզիկական և տնտեսական մատչելիության բարձրացման ուղղված քաղաքականության հիմնական ուղղությունների։ Բիզնես սկսելու և շահույթ ստանալու համար անհրաժեշտ է ներդրում։ Նույնիսկ փոքր բիզնես ունեցող գործարարը կփաստի, որ ասենք արտադրության մեջ փոքր ծավալը բարձրացնում է արտադրանքի ինքնարժեքը, հետևաբար քչացնում է եկամուտը։ Հողերի խոշորացման ծրագիրն էլ մոտավորապես նույնն է։ 100 մետր հող ունեցող գյուղացին սերմացուի, ջրի, գյուղտեխնիկայի ծախսերը հոգալուց հետո տեսնում է, որ ստացված բերքով լավագույն դեպքում հատուցում է իր ծախսերը։ Խոշորացված հողերի դեպքում գործում է նույն մեխանիզմը, ինչ բիզնեսում։ Հայկուշ Ասլանյանը դրանում համոզվելու համար Արմավիրում զրուցել է և գյուղացու և մենատնտեսի հետ։